Hrant Dink, the Armenian editor of Agos in Turkey, was assassinated on the 19th of January 2007. He was shot on the street near his office at midday. Շատ բարձ է ասիկա։ Անոր համար ես կսեմ, որ ինչ կգարձեք, այսին, թուրքերը իրականությունը գիտեն, թե գուրանան, թե ոչ, ինչ որ գիտեն, անիկա կբաշպանի։ Այս ժողովուրդը հիմա պետք ունի ոչ թե ընդունելու, ոչ թե ուրանալու, պետք ունի քիտնալու, քիտնալ իրականությունը, սորվիլ իրականությունը, այսօր համար խոսքի ազատությունն է, այսօր համար քիտության ազատությունն է, պետք է սորվին, պետք է սորվի այս ժողովուրդը, Սորվելեն վերջի արդեն, իրականությունը դեսնելեն վերջի, իր խիրջը գկործած է։ Ինչ կգաբե քեզի աս երկրին։ Իմ երկրս է, իմ բաբերուս երկիրն է, արմադը հոս է, ինչու ես բիրքին աչկը միս աս կողմն է։ Հոս է, թբրոց ունինք, եգեցիներ ունինք։ Հադիար բեքիր հոն նորենի եգեցին պլվեցավ, չէ։ Վերջերս։ Անոք բիդի պլեն, մենք նորեն բիդի բայ կարի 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 Bina askıtsın. Geçek mi? Bakalım. Batmutyan meç, del borsuncun eli, del şahili, mek nakata sütünü ol yerde. Batmutyan meç, mek tarı, mek nakata sütünü ol gansın yerde. Bac mek dagavin, inçer gavin, inçer bir dağabeyin. Desin, asmaz. Asmaz. Ես կողեմ իմ երկրիս մեջ ապրեմ, Վանալ երթան, Կարսալ երթան, Դիարբեքիրը ամեն ու երթան։ Բայց ոն մեկ հատ հայ չես տեսնել։ Ես կտեսնեմ, ես կտեսնեմ, հայ կտեսնեմ։ Տեսիլքի պես։ Դեսիլք թե իրականություն կտեսնեմ, որքան դեսիլք է, որքան իրականություն է։ İm yedirse, im baberus yergirne, armada olsun.